Տեղյակ եք, որ Հայաստանից պատվիրակություն է մեկնել Ադրբեջան խաղաղության գործընթացի շրջանակում։ Ճիշտն ասած, այս վերջին ժամանակների բան է, տվյալները չգիտեմ։ Առանձնապես տենց կարևոր նշանակություն ունեցող փաստ է, շփումները միշտ էլ լավ են, ում հետ ուզում է լինի։ Ընդհանրապես չեմ ընդունում, որ գնացել են։ Ինձ արդեն ոչինչ չի հետաքրքրում այս ռեսպուբլիկայում։ Առհասարակ հավատում եք, այսպես հնարավոր է Ադրբեջանի հետ խաղաղության հասնել։ Չեմ կարող ասեմ, ճիշտն ասած։ Ես չեմ հավատում։ Ես էլ չեմ հավատում։ Ադրբեջանին ազգը չի, որ մեր խաղաղությունը կխաբի ամեն ինչով։ Սուտ խոսող ազգ է դա։ Չեմ կարող ասեմ, սպասելիքներ չունեմ ընդհանրապես։ Իրանք ամեն դեպքում մնում են մեզ թշնամի ազգ։ Շատ դժվար է իհարկե խաղաղության հասնելը, բայց պետք է ուղղակի մեր երկրի նախագահ ու վարչապետը մի քիչ այս հարցին ավելի լուրջ վերաբերվեն։ Երևի կամաց-կամաց ժողովրդի մեջ, եթե Ադրբեջանն էլ մի քիչ ուղղվի, հակահայկական բան, ագիտացիա չանի, ինձ թվում է կհասնենք դրան։ Հավատում եք, որ Ադրբեջանի հետ հնարավոր է հասնել խաղաղության։ Ոչ, երբեք։ Հնարավոր է, ինչի հնարավոր չի։ Շատ դժվար։ Մեկը, մեր կողմից էլ դա հնարավոր չի։ Մենք որ այդպես անդադ ասում ենք ամենաբարձր մակարդակով հարցը փակված է, մոռացված է, հեքիաթներ են դրանք, ոնց կարող է մոռացվի այդ հարցը կամ փակվի։ Ոչ մի անգամ, ոչ մի անգամ ցավդ տանեմ, թուրքը քեզ կոտորել է, եկավ նորից կոտորեց։ Հնարավոր է դրանց հետ բարեկամություն անել։ Չէ, կասեմ չէ ու վերջ։